Angleren, 5-րդ դասարան, դաս 2-a. Practice grammar. Վարժեցնում ենք քերականությունը. Revision, կրկնություն. Do you remember the numerals? Դուք հիշում եք թվականները? 40, 60, 70. Տասնյակները կազմելու համար թվերին ավելացնում ենք t. Դառնում էր 40, 50, 60 եւ այլն. 15, 16, 17 ասելու համար ավելացնում ենք teen, 19, 17. Իսկ երբ ցանկանում ենք ասել ռոմեական թվականներով, այսինքն 8-րդ, 10-րդ, ավելանում էր th. 10th, 11th, 13th. 10-րդ, 11-րդ, 13-րդ. Cardinal numerals. Ordinal numerals. Դասական թվականներ եւ քանակական թվականներ 4 5 6 7 8 9 10 11 12 13 20 30 40 44 50 The fourth, the fifth, the sixth, the seventh, the eighth, the ninth, the tenth, the 11th, the 12th. The 13th, the 20th, the 30th, the 40th, the 44th. Don't forget, չենք մորանում, to use the before ordinal numerals. Չենք մորանում օգտագործել the որոշյալ հոդը դասական թվականների հետ. How to read a date. Ինչպես կարդանք ամիս ամսաթիվը. June 9th, 1993. Անգլերենում 4 նիշից, 6 նիշից բաղկացած թվերը կարդում ենք զույգ-զույգ, 2-2. Եթե հայերենում ասում ենք հունիսի 9-ը, 1993 թվական, ապա անգլերենում կարդում ենք հունիսի 9-րդը, բառացի եմ թարգմանում, 1993. Remember these symbols. Հիշեք այս նշանները. Plus, minus, multiply, divide. Գումարած, հանած, բազմապատկած, բաժանած. Multiply եւ divide բայերի հետ օգտագործում ենք by. Is equal to հավասար է. Վարժություն 1. Read the numbers, make the cardinal numerals ordinal. Կարդացեք թվականները. Քանակական թվականները դարձրեք դասական. 3, 3rd, 13, 13rd, 33, 33rd, 40, 14th, 14, 14th, 8, 8th, 1, 1st, հիշում ենք, մեկը դասականի դեպքում դառնում է 1st. 11, 11th, 55, 55th, 6, 6th, 10, 10th, 21, 21st, 88, 88th, 19, 19th, 90, 90th, 4, 4th, 7, 7th, 19, 19th, 18, 18th, 100, 100, 103, 103rd, 1 million, 1 millionth, 1,000, 838, 1,838. 1,000, 1,838, կամ, եթե կարդում ենք զույգ-զույգ, 1,838. Վերջում չենք մորանում գրել TH. 343, դասականում կլինի 343rd. 10,003. 10,003, 1,000, 1,000, 88,
600 կամ 88,600 Իսկ եթե ցանկանում ենք դասական դարձնել, վերջում ավելացնում ենք TH. Վարժություն 2. Change the numerals according to the model. Ձևափոխեք թվականները համապատասխան մոդելի. Lesson 1. The first lesson. Lesson 2. The second lesson. Երկրորդ դաս. Part 13. 13th part. Page 338. 338, վերջում TH-ով, page. Book 4, fourth book. Lesson 49, 49th lesson. Part 21, 21st part. Page 80, 80th page. Lesson 31, 31st lesson. Book 6. 6th book. Part 44. 44th part. Page 100. 100th page. Lesson 8. 8. Վերջում TH-ով lesson. Վարժություն 3. Do the sums. Գումարեք. Դուք անձամբ կգումարեք եւ այս վարժությունը կթողնեմ որպեսի անձամբ կատարեք, ստացված պատասխանները կգրեք տառերով։ Օրինակ, 18-ին կգումարենք 3, կստանանք 21, 21-ը գրելուց հետո կողքը կգրենք նաև թվերով, 21։ Վարժություն 4. Make 3 sentences using the comparative and superlative degrees of the adjectives in brackets. Կազմեք 3 նախադասություն, օգտագործելով ածականի, համեմատական եւ գերադրական աստիճանները, այն ածականների, որոնք տրված են փակագծերում. There are 3 women in the room. Սենյակում 3 կին կա, փակագծերում ունենք beautiful, գեղեցիկ. The first woman is beautiful. Առաջին կինը գեղեցիկ է. The second woman is more beautiful. Երկրորդ կինը ավելի գեղեցիկ է. The third woman is the most beautiful. Երրորդ կինը ամենագեղեցիկն է. There are 3 questions on the blackboard. Գրատախտակին 3 հարց կա. Difficult, դժվար. The first question is difficult. Առաջին հարցը դժվար է. The second question is more difficult. Երկրորդ հարցը ավելի դժվար է. The third question is the most difficult. Երրորդ հարցը ամենադժվարն է. There are 3 books on the shelf. Գրապահարանին 3 գիրք կա. Useful, օգտակար. The first book is useful. Առաջին գիրքը օգտակար է. The second book is more useful. Երկրորդ գիրքը ավելի օգտակար է. The third book is the most useful. Երրորդ գիրքը ամենաօգտակարն է. There are 3 students in the classroom. Դասասենյակում 3 ուսանող կա. Careful. Ուշադիր, խելացի. The first student is careful. Առաջին ուսանողը ուշադիր է. The second student is more careful. Երկրորդ ուսանողը ավելի ուշադիր է. The third student is the most careful. Երրորդ ուսանողը ամենաուշադիրն է. There are 3 hats on the table. Սեղանի վրա 3 գլխարկ կա. Big, մեծ. The first hat is big. Առաջին գլխարկը մեծ է. The second hat is bigger. Այս դեպքում չենք օգտագործում more most, որովհետև big-ը միավանք բառ է, ստանում է er վերջավորությունը։ Երկրորդ գլխարկը ավելի մեծ է։ The third hat is the biggest։ Այս դեպքում նույնպես most չենք օգտագործում, ավելացնում ենք est-ին։ The third hat is the biggest։ Երրորդ գլխարկը ամենամեծն է։
Վարժություն 5. Fill in the missing letters. Լրացրեք բարձ թողնված տառերը. Սա ես չեմ լրացնի, դուք անձամբ կլրացնեք, թվականներ են դասի մեջ արդեն հանդիպել ենք.